Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Դավիթի խոսքերը՝ «Մի փութ մեղրով չես ուտի, չես մարսի, կոպիտ ու կտրուկ, ասեմ, որ դուրս գալիս է», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Մարիա, հազիվ Օֆայի խելքին ընկնես, Դավիթին միշտ փորձանքների մեջ գցես, ասում ա ինչ եմ արել, ավելի լավ ա բան չաներ, քան աներ, ու խեղճ Դավիթին կրակը գցեր։ Ռաֆը Մարիային ուժով չի հանել տնից, նա ինքնակամ է գնացել, ոնց կարելի է Մարիայի նման անխելքին սիրել։ Ռուբեն, շատ լավ ես խաղում, շատ, շատ, գրել են հեռուստադիտողները։ Հեռուստադիտողները կարծում են, որ Մարիայի զգացմունքները Ռաֆի հանդեպ են, այդպես կարծես դասավորվում, քանզի Ռաֆն ինչ անի, Մարիան ծածկում ա, ուրեմն ընդունում ա նրա թե լավ և թե վատ մոտեցումները։ Տատիկի խոսքը հիշեցի, ղալաթ արեցի, որ գնացիր, յանի ինչ ես ասում, Օֆա։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, անպայման գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։